Դե ինչ, Գագիկ Ծառուկյանի տան մոտ շարունակվում են գործողություններ, ներկայանում են որպես իրավապահներ, մինչ գործողություն կատարողները, մինչ այս պահը, հա, տունը շրջափակված է ավտոմատավոր մարդկանցով, ԱԱԾ, տենց իրենց այդ, в общем, համազգեստի վրա ԱԱԾ է գրած։ Մի խոսքով, նաև առայժմ չեն թողում, որ մտնեն փաստաբանները։ Կոպտագույն խախտում, դե ինչից ենք խոսում։ Իսկ հիմա, հա, կոպտագույն խախտում է։ Բայց դե այնուամենայնիվ շատ լավ հասկանում ենք, չէ՞, հիմա ինչ իրավիճակ։ Այս սենց է, վերևը դրոններ են աշխատում, ըստ երևույթի էլի ուժայինների դրոններն են։ Մի խոսքով իրավիճակը առայժմ սա է, որոշ տվյալներով նաև այլ պատկանող Գագիկ Ծառուկյանին և Գագիկ Ծառուկյանի հետ կապ ունեցող տեղեր են մտել, խոսքը գնում է Կանյաշնի, խոսքը գնում է Օլիմպավանի, խոսքը գնում է Մուլտիվելնեսի, մի խոսքով առայժմ սենց էլի թաքուցրիվ ինֆորմացիա է գալի, դրա համար ինչ կա ասում եմ։ Սա է առայժմ այս պահի դրությամբ։ Տեղյակ չենք ինչ գործով են, տեղյակ չենք ինչ կոնկրետ ինչ գործի շրջանակներում է տեղի ունենում այս իրավիճակը, չգիտենք։